Եկեք ցանկանանք, որ այսօրվա մեր երթի մասնակիցների միջև տիրող համերաշխությունն ու միասնությունը տարածվեն ողջ հասարակության մեջ, դառնալով մեր ընդհանուր արժեքն ու ուժը։ Ձեզանից շատերն այստեղ ճանաչում են ինձ, շատերից ճանաչում եմ ես անձամբ։ Տարիներ շարունակ աշխատելով դպրոցում ունեցել եմ հարյուրավոր աշակերտներ, որոնք այսօր այս քաղաքում կայացած, հարգված ու ճանաչված մարդիկ են։ Նրանց միջոցով, ինչպես նաև իմ աշխատանքային գործունեության շնորհիվ, ինձ շատերդ ճանաչում ու վստահում եք։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին, առաջիկա ընտրություններում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակով առաջադրվել եմ պատգամավորի թեկնածու։ Որոշել եմ մասնակցել քաղաքական գործընթացներին եւ միանալ Գագիկ Ծառուկյանի առաջնորդած ուժին։ Եկել է այն պահը, երբ միայն դիտորդ լինելը այլևս բավարար չէ։ Երկար տարիներ ես իմ գործով ծառայել եմ մեր համայնքին, կրթելով սերունդներ, փոխանցելով արժեքներ, ականատես եմ եղել եւ նրանց հաջողություններին, եւ դժվարություններին, տեսել եմ, թե ինչպես են նրանց ընտանիքները փորձում ապահովել արժանապատիվ կյանք, ապրել խաղաղ, զարգացող հայրենիքում։ Եթե կա աշխատանք, կայունություն, ուրեմն չկա հայրենիքից դուրս ապահով կյանք փնտրելու մտածում։ Ես չեմ կարող դիտորդ լինել, երբ արդեն 8 տարի է, օրեցօր մաշվում է իմ հայրենիքի հզորությունը, երբ այսօրվա իշխանությունների ապաշնոր քաղաքականության հետևանքով մի քանի պատերազմ տեսավ իմ հայրենիքը, կորցրեցինք Արցախը, հայրենազրկվեց արցախցին, չեմ կարող դիտորդ լինել, երբ օրվա իշխանությունը անկարող է պաշտպանել իմ երկրի սահմանները, երբ ունենք օկուպացված տարածքներ, տնազուրկ արցախցիներ, Բաքվի բանտերում տառապող ռազմագերիներ, չեմ կարող դիտորդ լինել, երբ օրեցօր մաշվում, հալվում է իմ հայրենիքը, այս իշխանությունների թողտվությամբ ահագնացող վտանգ կա, հայրենիքիս այս մասն է կորցնելու։ Երբ մեր ինքնության հենասյուն հայ առաքելական եկեղեցին է վտանգված, մենք պետք է դուրս գանք ներկայիս նոր պահանջներ, ուժի սպառնալիք, շարունակական զիջումներ, խաղաղության պատրանք փակուղուց։ Մեր ազգային վերածնունդը պահանջում է երաշխավորված խաղաղություն, իսկ երաշխավոր չի կարող երբեք լինի Ադրբեջանը։ Ես պատմաբան եմ, պատասխան պիտի տամ իմ կրթած սերունդներին, ինչու, ինչպես պատահեց, որ մենք հասանք այսօրվան։ Այս ամենն է բերել ինձ իմ որոշմանը, որպես մարդ, ով պատասխանատվություն է զգում ձեր առջև եւ պատրաստ է կրել այդ պատասխանատվությունը։ Հարգելի, սիրելի աբովյանցիներ, ինչու ենք մենք առաջարկ Հայաստանի թիմում։ 1990-ական թվականներից ականատես ենք եղել Գագիկ Ծառուկյան գործչի անցած ճանապարհին, նրա ձեռքբերումներին եւ հաջողություններին, աշխատանքի հանդեպ ունեցած մեծ սիրո եւ նվիրվածության շնորհիվ նա արարել, ստեղծել ու զարգացրել է տնտեսական տարատեսակ գործունեություն, փոքր բիզնեսից հասնելով խոշոր արդյունաբերության։ Հանրապետության ողջ տարածքում ստեղծել է 100 հազարավոր աշխատատեղեր, լուծել բազում ընտանիքների սոցիալական խնդիրներ։ Գագիկ Ծառուկյանը կանգնած է եղել եւ շարունակում է կանգնած մնալ գյուղացու, աշխատավորի, բանվորի, ուսուցչի, մարզաշխարհի մարդկանց կողքին, ձեռք մեկնել կարիքավորին։ Նա մշտապես աջակցել է Արցախին եւ արցախցիներին, ինչպես պատերազմի ժամանակ, այնպես էլ հետո։
երբ քաղաքակիրթ կոչված աշխարհի առաջ Արցախը ենթարկվեց էթնիկ զտման, նոր ցեղասպանության, Գագիկ Ծառուկյանը շարունակեց օգնել արցախցիներին եւ բնակարաններով, եւ ֆինանսապես, եւ աշխատատեղերով։ Անգնահատելի է նրա դերը հայկական սպորտի զարգացման գործում։ Աբովյանում, Երևանում, Գյումրիում եւ այլ բնակավայրերում հիմնել է մանկապատանեկան մարզադպրոցներ, սպորտային համալիրներ, որտեղ անվճար մարզվում են հազարավոր երեխաներ։ Հետագայում Հայաստանը ներկայացնում միջազգային առաջնություններում, հասնելով մեծ հաջողությունների, նվաճելով օլիմպիական բարձունքներ։ Կարևոր են նաև հոգևոր ազգային նշանակության նախագծերը։ Աբովյան քաղաքի հոգևոր ինքնության կենտրոն է դարձել Սուրբ Հովհաննես եկեղեցին իր փառահեղ ճարտարապետությամբ։ Քրիստոնյա աշխարհի ուշադրությունն այս օրերին սևեռված է Հատիս լեռան վրա։ Այս նախագիծը հնչեղ է դարձնելու Հայաստանի անունն աշխարհում։ Հեռանկարային զարգացման հիմք է դառնալու լեռան շուրջը սփռված քաղաքների եւ գյուղերի համար։ 2006 թվականին Աբովյան քաղաքի զարգացման, սոցիալական եւ բարեգործական ծրագրերի իրագործման համար Գագիկ Ծառուկյանը ճանաչվել է Աբովյանի պատվավոր քաղաքացի։ Այս խառնակ ժամանակների տագնապը սրտում Գագիկ Ծառուկյանը կարողացել է իր շուրջը համախմբել հայրենանվեր ու պատասխանատու մարդկանց, ովքեր ներկայացրել են առաջարկ Հայաստանին ծրագիրը։ Մեր հիմնական կարգախոսն է երաշխավորված խաղաղություն, բարգավաճ երկիր, բարեկեցիկ կյանք։ Ազգային ժողովի առաջիկա ընտրությունները մեր երկրի ապագայի մասին են։ Հունիսի 7-ին մասնակցելով ընտրություններին դուք մեր երկրում իրավիճակ փոխելու շատ մեծ հնարավորություն ունեք։ Մի եղեք դիտորդ, մասնակցեք ընտրություններին եւ ընտրեք Բարգավաճ Հայաստանին, համար 7։